Վրաստանի դեսպանի խոսքերով վերին լարսի բացման գործընթացը նախաձեռնել է Հայաստանը, եւ առաջին քննարկումը ռուսների ու վրացիների միջև եղել է Երևանում։ Ըստ Գրիգոր Տաբատազեի, անցակետի բացումը զուտնտեսական քայլ է, որը լավ է Հայաստանի համար։ Խոսակցությունները, թե վերին լարսի անցակետով Ռուսաստանը զենք է մատակարարելու Գյումրիում իր ռազմական բազային, ըստ Տաբատազեի չեն համապատասխանում իրականությանը։ Ոչ մի փամփուշ չի անցնելու վերին լարսով։ Վրաստանում կա օկուպացիայի մասին օրենք, որն արգելում է նման հնարավորությունը։ Խոսելով հայ-վրացական կարևոր խնդիրներից մեկի, ժավախքի մասին, դեսպանը նշեց, թե իրականությանը չի համապատասխանում տեղեկությունը, որ արգելվում է ժավախք հայկական գրականություն տանել Հայաստանից։ Ինչ վերաբերում է հայերեն դասագրքերի եւ ուսումնական ձեռնարկների տեղափոխման արգելքին, ապա Գրիգոր Տաբատազեն նշում է, որ Վրաստանը իր բյուջեից ֆինանսավորում է 114 հայկական դպրոց, որոնց համար Հայաստանում թարգմանվում եւ Վրաստան են տարվում Վրաստանի կրթության նախարարության հաստատած ծրագրով կազմված դասագրքերն ու ձեռնարկները։ Ըստ դեսպանի, արգելվում են միայն այն ձեռնարկները, որոնք Վրաստանի կրթության նախարարության հաստատածը չեն։ Մեկ շաբաթ առաջ Տապադազեն հանդիպել է ամենայն հայոց կաթողիկոսի հետ եւ քննարկել Սուրբ Գևորգ եկեղեցու հարցը։ Մեր երկու երկրների մշակույթի նախարարությունները բանակցում են եկեղեցին վերանորոգելու ուղղությամբ։ Այս եկեղեցին անպայման վերանորոգվելու է։ Ընդդումները, թե ոչ մի բան այդ ուղղությամբ չի արվում, իրականությանը չեն համապատասխանում։ Իդեպ, Վրաստանում ընթացիկ տարվանից որոշվել է, որ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները, ավարտելով դպրոցը, միայն մեկ քննություն են հանձնելու բուհի համար՝ իրենց մայրենի լեզվով։ Հետո մեկ տարի լինելու է նախապատրաստական ֆակուլտետում ուսուցում վրացերեն, իսկ հետո արդեն բուհում սովորական վրացերեն կրթություն։ Դեսպանն ասում է, որ եթե որևէ մեկը ցանկանում է մասնակցել որևէ երկրի կառավարմանը, ապա պետք է բացի իր մայրենի լեզվից, իրապետի նաև այն երկրի լեզվին, որտեղ բնակվում է։ Նարի Մուրադյան, Գևորգ Սիանոսյան, Երկիրն Այսօր։